Մենք պռոբկի մեջ ենք կանգնած ու հենց տեղից է որոշեցի վիդեոն սկսեմ։ Չգիտեմ խի իրականում։ Բայց գիտեմ խի եմ այսօր մոտո քշում ու ուր ենք գնում ու ինչ ենք անում։ Քանի որ շատերդ արդեն վիդեոներում իմ վիդեոն երևի մի հատիկ է վիդեոն հələ որ տեսած կլինեք կամ հնարավոր է վիդեոներում տեսած կլինեք, հնարավոր է ես էլ վիդեոներ գցեմ։ Bikes and Coffee մասին ժողովուրդ։ Bikes and Coffee ինքը event է, որ լինելու է մյուս շաբաթ, ու հենց այսօր գնում ենք Shell, այնտեղ որտեղ որ event-ն է լինելու։ Գնում ենք այնտեղ հենց վիդեո նկարելու պրոմո։ Խի ենք գնում այնտեղ վիդեո նկարելու պրոմո, որտեղ այնտեղ է լինելու ու պետքա ձեզ սաղին տեղեկացնել, որ սենց կայֆ բան է տեղի ունենում ու հրավիրել ձեզ։ Իրականում նաև ասեմ ժողովուրդ, շատերդ գիտեմ նայում եք ու հետո իմ հետ էլ անձամբ խոսում եք իրական կյանքում։ Ժողովուրդ, եթե ես ձեզ անձամբ չեմ հրավիրել, հազար ներողություն, բայց հավատացեք, այս վիդեոների հենց իմաստը այն է, որ ես ձեզ անձամբ ինքս հրավիրում եմ։ Սաղին ում ես ճանաչում եմ, սաղին ում չեմ ճանաչում, բայց ուզեցել եք իմ հետ գաք ծանոթանաք, հարց ու փորձ անեք եւ այլ եւ այլն։ Սաղը հրավիրված եք, ժողովուրդ ջան։ Գալիս ենք, օրը հստակ կասվի, բայց ինձ թվում է այս պահին լինելու է շաբաթ օրը Shell-ում, նոյեմբերի 1-ն է գալի կարծես թե։ Պետք էր կալենդարը նայել մինչև վիդեո նկարելը։ Իսկ ինչու՞ մնա հեշ Bikes and Coffee միտքը։ Միտքը այն է, որ Ուստե սենց արագության տակ ենք մենք մտնում։ Ու տեմինը իհարկե կամաց հասնում է։ Միտքը այն է, որ ինչքան կարելի է ժողովուրդ, հինգերորդ անգամ եմ ասում, որ դուք գաք, հանդիպեք իրար, հանդիպեք ինձ, իրար հետ կիսվենք, շփվենք փորձով, բայց գլխավոր մեսեջը այս ամեն ինչի այն է, որ ժողովուրդ, երբ որ դուք մոտո եք քշում, սկսում եք քշել, կամ սկսելու եք քշել, կամ այդ ամեն ինչը, եկեք շփվենք, եկեք խոսանք ապահովությունից, որտեվ ապահովությունը շատ կարևոր բան է, ժողովուրդ, շատ կարևոր է, որ ինչքան կարելի է մոտոները քշելուց ապահով քշենք, ապահով երթևեկենք, ես այդ ասում եմ, ասենք, անհասկա, սխալ թվեր ա ցույց տալի, հատուկ նենց եմ արել, որ բարձր արագություն ցույց տա։ Police, եթե նայում եք, էս իրական չի, վсё։ Ինքը ուրիշ թվեր ա ցույց տալի։ Այդ մենք հազիվ են զսվելի պատոկը անցանք։ Հիմա ստեղ ենք։ Իսկ հիմա քանի որ ստեղ ենք, իսկ հիմա քանի որ ստեղ ենք, խոսանք ընդհանուր իվենթի ինչ որ թեթև ֆորմատի մտքերից, որտեվ ես բացի այդ ապահովությունից, նու ապահովությունը գլխավոր միտքն է, իհարկե մտքի մեջ մտնում է նաև այն, որ ես հասկանում եմ ժողովուրդ, որ սաղս է մոտո քշող ենք, սաղս մոտոներն է հաստատ ավելի արագ են գնում, քան թե ստեղ թույլատրված արագությունն է, ու հաստատ շատերս չենք առնում։ Всего лишь առավելագույնը 60 կմ/ժ երթևեկելու համար։ Ես այդ գիտակցում եմ լրիվ ամբողջովին նույն ձևի, ոնց որ դուք եք այդ գիտակցում, ու ինչ որ անհասկանալի մեսեջինգ, որ ժողովուրդ 100%-անոց օրենք պահեք եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը մի քիչ, չգիտեմ, ինձ թվում է Ինձ թվում է այս պահին нереальный է, нереальный է։ Իսկ այն ինչ ռեալնի է, այդ այն է, որ ժողովուրդ, եթե ուզում եք մի քիչ, չգիտեմ, արագ քշեք, ուզում եք հարմի խուլիգանություն անեք, ուզում եք միլիոն տեսակի ինչ որ գործունեություն ծավալեք, թույն է, մենք էլ ենք մոտոքշում, մենք էլ ենք հասկանում, բայց կարևոր է, որ այդ ամեն ինչը անեք ապահով կերպով, էլի, իսկ ապահով կերպը իր մեջ չի ներառում տապշկեքով ու չստիկներով, տես պրոստը դուրս գալ ու 150 գամել խոսքի։ Ինքը չի ներառում Gucci fake մայկեքով գազեր մազեր անել, որ մտամ նայի ինչ թույն է, որտեվ այդ մայկեքով իրականում вообще կայֆը չի երևում։ Այդ вообще թույն չի լինում։ Даже ինձ որ հարցնեք, ես կասեմ ժողովուրդ, Երբ որ պրոստը մայկով ես կամ քաղաքացիական շորերով ես կոպիտ ասած, ու կասկով գլուխդ ոնց որ մեծ փուչիկ կլինի։ Այս կուրտկի բրոնյան բան ցես լրիվ ճիշտ է ավելացնում։ Ու այս աննասուն ոչխարները էլի ստե են։ Ինչքան կարելի արա ոչխար բան տալ Երևանով մեկ։ Ներվայնանալու թեմա է, էլի ժողովուրդ։ Ու ասենք, ոստիկանությունը կա, ոչ մի բան չի անի այդ ոչխարներին։ Էս լավ է, կան անցան ինձ, holy shit, հավես չկար փոլսի հետ կես ժամ քշելու 60-ի տակ։ Այս մոտոն երրորդով դաժե 60 չես կարող քշես։ Հիմա արի ու այդ մոտոները որենք պահի, չէ՞։ Ես ասում եմ, ժողովուրդ, ինձ թվում է ամեն ինչ ցիվիլնի, ասենց ոսկե միջինը գտնելու մեջ է, որ ինչքան կարելի է քո կայֆը ստանաս, միաժամանակ ուրիշներին առանց վտանգելու ու առանց քֆուրներ քո վրա բերելու, էլի։ Չգիտեմ, օրինակի համար ուզում ես մոտո քշես գիշերը, թույն գնում ես այնպես փողոցներ ես գտնում, որ քիչ բնակեցված են, ու ասենք, եթե ուզում ես գազեր անես, ոչ մեկ չի ներվայնանա դրանից։ Կամ ուզում ես քաղաքում քշես, ապառոտները մի քիչ կամաց ես պահում, մինչև դուրս ես գալի թույն փողոցները, որ կարելի է գազեր անել, օրինակ։ Ամեն ինչ, այն որ սենց մի քայլ ա ձեզ պահում տարբերությունը քֆուրից ու լրիվ կայֆոտա վիճակներից իմ ջոգելով։ Լիքը դեպքերում, էլի։ Ու հենց այս ամեն ինչը դրա մասին է, որ ժողովուրդ, ասենք, մի հատ, չգիտեմ, մոտոյի կոշիկ հագնելը կարա այնքան գլխացավանքից քեզ փրկի ու մի քանի ամսվա ռեաբիլիտացիայից, որ էլ դու սուս, այն որ 10-ի տակ մոտոն գցեցիր, բայց ոտի տնկավ ու ճխլեց, неприятно է ալնում։ Այդ ամեն ինչին դեմ ոնց որ ճանապարհներ կա, էլի, որ կարելի է պայքարել։ Մենք երկրորդ ենք արդեն։ Ոնց որ թե պերվի ուզում։ Իվենթում իհարկե նաև պիտի որ ինձ խոստացել են Shell-ենք, որ կլինի անվճար կոֆե Shell-ից։ Եթե այս միտքը ուսես կայֆերը ձեզ դուր ա գալի, խնդրում եմ մի հատ կոմենտ գրեք, լայք արեք։ Մեզ մնում է մնացած քշել, տեսնել Shell-ում ոնց է, այս մարդը որ մի քիչ է արագ եթեր։ Եղանակը, կստացի, հիանալի է ուղղակի։ Վերցներ։ Գնանք աերոպորտի կողմը ոնց ա լինում։ Աերոպորտի կողմը ծառոտ ա երևում։ Զգալի։ Չէ, լավ, չենք անի աջ։ Էս կողմը միշտ ա սենց է, ախր։ Խա միշտ սենց էս կողմը, ախր։ Այս գրուզավը կոր կարենանք հասնենք, խեղդվում ենք ժողովուրդ։ Ա, հարսանիքը։ Բայց հարսանիքից հետո էլ ա ծանրոտ։ Չնայած կարծես թե այս պահին գնում ենք։ Անհասկանալի ձևով հա գնում ենք ու չենք կանգնում, հա։ Խենք ես շել ընտրե ժողովուրդ, որտեվ ճանապարհը ստե միշտ լավն է լինում։ Ու բացի նրանից, որ ճանապարհն է լավ լինում, լիքը տեղ կա, արևոտ ա, կայֆոտ ա, կոֆե կա, ամեն ինչ կա։ Հիանալի պլանավորած տեղ ա ինձ թվում, հա։ Բարև ձեզ։ Քարտով էլ վճարեմ։ Պրոբկով գնացինք ու պրոբկով հետ ենք գալիս, ժողովուրդ, Կիևյան մոստը։ Ոնց որ միշտ լայք ենք անում, կոմենտ ենք գրում։ Ու շատ գրում ենք, պլանավորում ենք գալ այս իվենթին, թե չէ, ժողովուրդ։ Վիդեոները արդեն կլինեն գցած իմ Instagram-ում ու շորթերում ստեղ։ Так что նայում ու վայելում ենք ինչքան կարելի է։